Էսի նախքան վերանորոգումը, կատացել ու վերանորոգումից հետո էլի սաղ տալիս է։ Վանաձորի Տարոն թաղամասի շենքերից մեկի տանիքը թիթեղապատել են դեռ 1 տարի առաջ, որ ջուրը ներս չլցվի, բայց անձրևաջրերը նորից բնակարաններում են։ Ամբողջական պատը կատում է, ցալաֆան եմ խփել, որ քիչ իջնի երկրորդ հարկը։ Դա ինչ վիճակ է։ 6 տարի ես չեմ կարա վերանորոգեմ իմ բաղնիկ զուգարանը։ Անձրև վաղտը պրոստա մի հատ զոնտիկ է պետք։ Բնակիչների ու քաղաքապետարանի համատեղ ներդրումն է եղել, բայց մոտ 1.5 միլիոն դրամանոց տանիքը փրկություն չի դարձել, իսկ բնակիչների բողոքները օդում են մնում։ 100 քանի հազար դրամ տարելա մուծել, հիմա այդ մարդը ստեղ չի Ռուսաստանա։ Նույն է այնտեղ 4-րդ հարգը տունը ծախել է էլի տենց կուտակված փող այլել 100 քանի հազար դրամ, միանգամից մուծել է այդ ընթացքում։ Բերելա բոլորիս դեմը 100,000 տվել, այն մի հարևանը տվել է 100,000, երրորդ հարգի հարևանել 20,000։ Այսինքն 220,000 էլ կանխիկ փող են տվել իրան։ Ոնց որ կա, ինչ այդ փողերը ուր է գնացել, ոչ մեկը խաբար չենք։ Ինչ որ թղթե է ներկայացել իբր 1.5 միլիոնի գործ արել, որ ստորագրված է, թե ով է ստորագրել, չգիտեմ, ով այդ գործն ընդունել, դա էլ չգիտենք։ Դրանից հետո խնդիրը չի վերացել, իբր վերանորոգվել է, բայց այդտեղ նորմալ վերանորոգում արած չկա։ Հիմա ուզում ենք իմանանք վերանորոգումը ինչպես է արվել, որ այդ ջուրը նույն կերպ նորից գալիս է վերևից իջնում է ներքև։ Որտեղ այստեղից սաղ անձրևները իջնում է։ Բնակիչներից Սերոբ Գալստյանը տանիքում ցույց է տալիս իրարից հեռացած թիթեղներն ու ջրի կուտակումները, պնդելով, թե գործը գլխարատ են արել։ Վարպետ եմ բերել անձնական, ես իմ կողմից, որ մեր կողմը սարքի, որ ես կարանամ իմ սենյակը ռեմոնտ անեմ։ Վարպետը բարձրացավ, այն մարդը, որ 20-30 տարի մենակ կրիշի գործերով զբաղված, նայեց ասեց, կներես, ես չեմ կարա սա քո մենակ մասը անեմ։ Դրա համար որ պետքա այս սաղ քանդվի, թազա մարտավարի սարկծվի։ Փյունիկ համատիրության կառավարիչ Տիգրան Հարությունյանը հակադարձում է, բնակիչներին անշնորհակալ համարում, նույն ձևով եւս 5 շենք են սարքել ու առանց դժգոհության։ Բայց իրենց չէ գզուշացրել, որ խնդիրը չի լուծվելու։ Հիմա հիմա տեսեք, մարդիկ ծախս չեն արել, մարդիկ ընդհանրապես տվել են ովքեր որ մուծում են իրանց ամսական ամսավճարը։ Այդտեղ որևէ մեկը ավել որևէ գումար չի հավաքագրել։ Քաղաքապետարան նաև աջակցություն ենք ունեցել, բերել ենք հասե մի կետի, որը որ հիմնովին չէ, բայց մի 80%-ով այդ շենքի ջրերի, այդ արտահոսքի խնդիրը լուծվել է։ Իսկ եթե դուք գայք 2 տարի առաջ, եթե դուք նկարել եք շքամուտքը, այդ շենքի միջև առաջի արկը ջրի մեջ կորած էր։ Հիմա մենք այդ խնդիրը 80%-ով վերացրել ենք։ Թեև համայնքապետարանում աշխատանքը դեռ անցած գարնանն են ավարտված համարել, կառավարիչն ընդունում է թերություններ կան, բայց մեղքը բնակիչներին է ուղղում, ասում է վարձերը թերի են տալիս։ Այսօրվա դրությամբ, ասենք, չկա այն իրավիճակը, որը կար 2 տարի առաջ։ Ես չեմ ասում մենք այդ տանիքը ավարտել ենք։ Մենք ընդհանրապես այդ տանիքը մարել ենք այն աշխատանքը, ինչին որ մեր բյուջեն հերիքել է։ Մնացածի առումով հարգելի կային է քաղաքացիների մոտ ուղղակի sense կարծրատիպ է, sense կայացած, որ պարտավորություն կա, հակառակ պարագային պարտավորություն չկա։ Երկու կողմն էլ իրենն է պնդում, համատիրությունն ասում է փողը տվեք, որ թերությունները վերացնենք, բնակիչներն էլ թե վճարել ենք, էլ չենք վճարի, հրաժարվում են էլի գումար տալ կիսատ պրատ գործի համար։ Վճարումներին մասնակցել ենք ամբողջ շենքով։ Բնակիչները մինչև վարչապետի աշխատակազմ են հասել, որտեղից նամակը հետ է եկել Վանաձորի համայնքապետարան, այնտեղից համատիրությանը հորդորել են շտկել թերությունները, բայց իրականում ոչ մի շարժ չկա։ Վանաձոր համայնքի ղեկավարից, Լոռու մարզպետի աշխատակազմից, այսինքն ինչքան դուք ուղարկել եք իրանքները ուղղորդել են դեպի համայնքապետարան, համայնքապետարանն էլի թե կարգադրություն է տվել Տիգրան Հարությունյանին, որ այդ գործը մինչև վերջ նորմալ կատարի, բայց Տիգրան Հարությունյանը տեղից չի շարժվում, ոչ մի բան չի անում։ Հիմա բնակիչների այդ աշխատանքներ են տարվում իրականում, որ կարողանանք մարդկանց հնարավորություն տանք այդ դեպուտորական պարտքերը մարեն, որպեսզի մենք էլ այդ աշխատանքները բերենք իր ավարտին։ Հա, ես ուզում եմ դիմեմ դատարան, որ նյութական փոխանցումը լինի։ Մինչ կողմերը վեճի մեջ են ու բնակիչները պատրաստվում են դատարան դիմել, մի նոր հարց ծագեց, իսկ ով է ընտրել Փյունիկ համատիրության իրենց կառավարչին,
Պարզվեց շենքը համատիրությունում լիազոր ներկայացուցիչ ունի, որի մասին ոչ ոք չգիտեր, ենթադրաբար անգամ ինքը այդ լիազորված ոստիկանը, որ բնակիչների պնդմամբ երբևէ այդ մասին իրենց չի ասել։